Ուսանած անապատն առանձնահատուկ է։ Նախ նրա շինարարության նախաձեռնողը կին է, որ իր եղբայրների հետ միասին նախաձեռնել է, նախ միջոցներ է ձեռք բերել, հավաքել եւ նախաձեռնել է այս վանքի գլխավոր եկեղեցու Սուրբ Աստվածածնի շինարարությունը։ Եւ իհարկե այստեղ որոշակի պես գրավիչ, լրացուցիչ, գրավիչ տեսք էր տալիս վանքին, իհարկե եռահարկ զանգակատունը։ Զանգակատան ճարտարապետական լուծումներն ընդհանրություններ ունեն մեզ քաջ ծանոթ մեկ այլ օրինակի հետ՝ Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու զանգակատան հետ։ Բոլորիս քաջ հայտնի է զանգակատունը, որ կառուցված է նրա արևմտյան հատվածում եւ կպած չէ անմիջապես եկեղեցական կառույցին, մի փոքր հեռավորության վրա է, այդ առումով նաեւ առանձնահատուկ է եւ ի սկզբանե ճանաչելի է դարձնում իրեն, որովհետեւ հայկական ճարտարապետության մեջ սա բացառիկ լուծումներից է։ Եւ այս առումով Կուսանաց անապատի զանգակատունը նույնպես բավական նմանություններ է ունեցել այս զանգակատանը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։